Արտակ Արմենի Ղազարյան, լեյտենանտ։ Ծնվել է 1998 թվականին Տավուշի մարզի Բերդավան գյուղում։ Սովորել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում, ծառայել է Մարտունի 3 զորամասում։ Եղել է դասակի հրամանատար, պատերազմի օրերին մարտնչել է Մարտունի 3-ում, գրավել 4 դիրք։ Հոկտեմբերի 11-ին 7-րդ Վաշտի կազմում մեկնել է Հադրութ, կռվել շրջափակման մեջ և զոհվել Քաջի մահով։ Պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով և մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։